Ապրիլի 26-ից 28 Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման և զարգացման նախարարության տարածքային զարգացման հիմնադրամի փորձագետների կողմից անցկացվել մասնակցային պլանավորման տեխնոլոգիաներ դասընթացը, որին ներկայ են եղել Լոռու մարզպետարանի թիմ և ծրագրերի բաժնի մասնագետները։ Հաջորդ ռեպորտաժը Թումանյանի տարածաշրջանից է։ Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման և զարգացման նախարարության ու Գերմանիայի միջազգային համագործակցության ընկերության միջև համաձայնեցված տարեկան աշխատանքային պլանի համաձայն Լոռու մարզի Թումանյան համայնքում Գերմանիայի միջազգային համագործակցության ընկերության աջակցությամբ անցկացվեց մասնակցային պլանավորում տեխնոլոգիաների դասընթացը։ Դասընթացն անցկացվում է համայնքների խոշորացման քաղաքականության շրջանակներում, որպես համապատասխան տեխնիկական ինքնակառավարման մարմինների կարողությունների զարգացման նուխված Հայաստանի Հանրապետության կառավարության միջոցառումների բաղադրիչ մաս։ Դասընթացն իրականացնում են տարածքային զարգացման հիմնադրամի փորձագետները։ Սա տարբերվում է քառամյա ծրագրերի մշակման գործընթացից, ինքը ուղղված է տնտեսական զարգացման ծրագրերին և այն կարողություններին, որոնք անհրաժեշտ են տնտեսական զարգացման ծրագիր մշակելու, համատեղ հանդես գալու իբրև համայնք այլ գործընկերների հետ աշխատանքներում։ Արմեն Քեշյանի հավաստմամբ ծրագիրն ուղղված է նաև միջամայնքային կապերի ամրապնդմանը և ոչ միայն։ Մասնակիցների ներկայությունն արդեն ոգևորում է, խոսում ծրագրի նկատմամբ հետաքրքրության առկայության մասին, ասում է Քեշյանը։ Սա երկկողմանի գործընթաց է, շահագրգռվածությունը, այն ինչով մենք եկել ենք Թումանյան համայնք, հույսով եմ, որ կհետաքրքրի մարդկանց ու այն նախնական շահագրգռվածությունը, որ ակնհայտ է և դուք եք տեսնում, հիմա մարդիկ ակտիվ մասնակցում են այս աշխատանքին, ինքը շատ ինտերակտիվ դասընթաց է։ Արդեն ոնց որ գնդակը մեր դաշտում է, մենք պետք է փորձենք ապահովել, որ այդ շահագրգռվածությունը ոչ միայն պահպանվի, այլ նաև ավելի ամրապնդվի։ Դասընթացը երկօրյա է և հստակ տարանջատված է թեմաների ու մեթոդների, որոնք ներկայացվում են, հետո միասին մշակվում։ Կազմակերպիչները դարձյալ շեշտում են, որ իրենց գլխավոր սպասելիքը ծրագրի արդյունավետությունն ապահովելն է։ Անահիտ Կարապետյան, Մհեր Թադևոսյան, Մոլորակ, Թումանյան։